Terörist Beğlun Moratsela İranun elgiri ait ahabekçakan xambavorman tsutsakum. Հետգրություն Երբեմն մեր իշխանությունը շատ կարևոր հարցերի շուրջ ասում է, որ սա պետություն է եւ պետք է օրենքը իշխի։ Հիմա ուզում եմ հասկանամ, որ պետության մեջ կարող են գտնել մի անձնավորություն, որը բաց այդ կարող է ահաբեկչական խմբավորում ձևավորելու կոչանի եւ այդ անձը ազատ ֆրֆրա։ Հարգելի իշխանություն, կներեք, բայց նման պետություն չի լինում։ Այս դաշնակ Բեղլուի բեղերը եւ գլուխը խուզելու ժամանակը վաղուց անցել է եւ իր ցուցակում հայտնված բոլոր գուպիների։ Ուշացնում եք Հայկ Թորոյան Հայկ Թորոյանը գրում է Եթե այսպես մի փոքր էլ շարունակվի, ապա հաջորդ պատերազմը Հայաստանը ուղիղ եւ բացահայտ պատերազմելու է ռուս պուտլերական բանակի հետ։ Հետգրություն Աշխարհում առավել եւս ռադայում կան բազմաթիվ հայեր, որոնք ջանք ու երան չխնայելով օրը մի քանի անգամ հայտարարությամբ հանդես գալով ասում են, որ Հայաստանում կան մարդիկ, այդ թվում իշխանության մեջ գտնվող պաշտոնյաներ, որոնք ըստ այդ ռուսամետների ամեն ինչ անում են, որ հայ-ռուսական հարաբերությունները պարակտվեն։ Ըստ այդ նույն ռուսամետերի մթում Հայաստանում ամեն ինչ անում են, որ ռուսներին վարկաբեկ են։ Հիմա այդ ռուսամետերին հարց. Այ ոչ բարով հայեր, հիմա ով է պարակտում ռուսներին։ Մի հատ օրինակ ցույց տվեք, որ վերջին 100 տարում ՌԴ-ն ի նպաստ Հայաստանի որևիցե բան արել։ Ընդհանրապես մեկ փաստ ցույց տվեք։ Եթե ցույց չտվեցիք, ապա թասիբ, նամուս եւ ինքնասիրություն ունեցեք ու մաքրվեք հանրային դաշտից։ Ոչ մի տեղ մի երևացեք։ Սսկվեք տեղներդ, մինչև մենք մերոնցով հասկանանք, թե ոնց ենք իրական թշնամուց ազատվում։ Հետևորդներիցս մի քաղաքացի գրառումներիցս մեկի ներքո մեկնաբանություններ գրել, որտեղ մասնավորապես ասում է. Ես այդտենց էլ չհասկացա։ Ենթադրենք ռուսը գնաց Թուրքիի հետ սահմանից, ով ապահելու Հայաստանի սահմանը Թուրքիի հետ։ Հարգելի հայրենակիցներ ջան, քանի որ հայերի մեջ դեռ մնացել են մարդիկ, որոնք նույն հարցը տարբեր հարթակներում բարձրացնում են, ապա եկեք մեկ անգամ եւս պատասխանեմ ու այս հարցին վերջ դնենք։ Ցավում եմ, որ մեր համակարգախացիների մեջ մնացել են մարդիկ, որոնք դեռ կարծում են, որ ռուսը մեզ Թուրքից պաշտպանում է։ Այժմ ասեմ, որ պահին ռուսը գնաց Թուրքիի հետ սահմանից, մենք այդ պահից կկարողանանք միայն պաշտպանվել Թուրքից։ Հավատացած եղեք, եթե այսօր Հայաստանի բանակը պաշտպանվում է Թուրքից եւ ռուսից, ապա այդ պարագայում գոնե ստիպված չենք լինի երկուսից պաշտպանվելու։ Փոխարենը կպաշտպանվենք միայն Թուրքից։ Չնայած ես հաճախ եմ առանձնացնում Թուրքին Ադրբեջանցուց, ինչքան էլ նրանք նույնն են, միևնույն է, նրանք տարբեր են։ Թուրքիան, եթե փորձի Ադրբեջանի նման ագրեսիա ցուցաբերել Հայաստանի նկատմամբ, ապա անկեղծորեն պետք է ասենք, որ նույնիսկ եթե ամբողջ հապկը լիարժեք կամ ցանկություն էլ դրսևորի Հայաստանին Թուրքիայի ագրեսիայից պաշտպանել, միևնույն է, չի կարողանա։ Միայն կենացներով կկարողանա։ Ուստի արձանագրենք այն, որ Թուրքիան պարզապես օժանդակում է Ադրբեջանի ագրեսիային եւ նրանց օգնում է տարբեր զինատեսակներով։ Այժմ արձանագրենք, որ եթե ռուսը չլինի, մենք միայնակ կկարողանանք Ադրբեջանից ոչ միայն պաշտպանվել, այլ հար գեղած պարագայում նաև կկարողանանք Ադրբեջանին ավելի կոշտ հակահարված տալ։ 44 օրյա պատերազմին, եթե ՌԴ-ն չաջակցեր Ադրբեջանին, հավատացած եղեք, Ադրբեջանը չէր համարձակվի Արցախի դեմ ագրեսիա ցուցաբերել եւ բանը նրան չէր հասնի, որ Փաշինյանը նոյեմբերի 9-ի Երակոմ պայմանագիր ստորագրեր։ Խնդրում եմ, որ մեկն միշտ հիշեք, ռուսը որ չլինի, հայերը Ադրբեջանին կուտեն։ Հայկ Թորոյան Լսիր իշխան, Հայաստանում չկա մի մարդ, ով ուզենա, որ Արցախը լինի Ադրբեջանի կազմում։ Իսկ եթե կան, ուրեմն լսիր։ Իշխան, դու 6 տարեկան էիր, բլեջիկներով շալվար էիր հագնում ու վազում էիր ձեր հորթերի հետևից, երբ սկսվեց Ղարաբաղյան շարժումը։ Այն ժամանակ դաշնակցությունը, որին հետո անդամագրվեցիր, կողմ էր, որ Ղարաբաղը մնա Ադրբեջանի կազմում։ Հակառակ դեպքում կոչ չէր անի Հայաստանի եւ Ղարաբաղի բնակիչներին չպայքարել Սովետի դեմ։ Գործադուլներ ու դասադուլներ չանել, չապակայունացնել երկրի վիճակը։ Իհարկե, հետո սրա մասին իմացել ես։ Իշխան, դու դպրոցական էիր ու չէիր հասցրել մտածել Ստամբուլը արյան ծով դարձնելու մասին, երբ Քոչարյանը բանակցում էր ընդհանուր պետության մասին եւ Արցախի քաղաքացին ունենալու էր Ադրբեջանի անձնագիր։ Իսկ Մեղրի փոխանակման մասին լավ գիտես, որի պատճառով կուսակցական ընկերներդ սպան կազմակերպեցին, սպանելով Վազգեն Սարգսյանին ու Կարեն Դեմիրճյանին դեմ լինելու համար։ Այնպես որ, եթե մարդ ես փնտրում, ով կուզենա Արցախը տեսնել Ադրբեջանի կազմում, փնտրիր քո շրջապատում։ Լյովա Եղիազարյան Լսում էի ազգային ժողովի խմբակցությունների անդամների ճեպազրույցները։
Լրագրողը հարցնում է, թե ինչ կարծիք ունեք ռուս խաղապահների թողտվությամբ ադրբեջանական դրոշը Լաչինի միջանցքում տեղադրելու մասին։ Չզարմանաք, թե ինչ պատասխանեց պատիվ ունեմ խմբակցության հանրապետական ղեկավարը։ Նա հրաժարվեց գնահատական տալ ռուս խաղապահների գործողություններին, պատճառաբանելով, որ իր մեկնաբանությունը կվնասի մեզ։ Ստրուկին հատուկ հոգեբանություն, դրա փոխարեն նա մի կուշտ քննադատեց մերոնց։ Ականջդ կանչ Աշոտյան, տեսնում ես, թե ձերոնք ոնց են կզում, քո սիրած բառն է, Արմեն, ռուսների առաջ։ Դաշնակները նույնպես շրջանցեցին հարցը, վախենալով կոնկրետ գնահատականներից։ Դրա փոխարեն հերթական անգամ պաշտպանեցին Քոչարյանին մեղրի տարբերակի մասով։ Բա ասում են 5-ը շարասյուն չկա։ Սրանց փոխարեն ռուսներին պատասխան տվեցին մեր սահմանապահները։ Ապրեք տղերք, Լյովա Եղիազարյան։ Ինչպես գիտեք, մարդկանց մոտ երբեմն լինում է այնպիսի իրավիճակ, երբ խախտվում է աղեստաստամոքսային տրակտը և փոլուծություն է առաջանում։ Սակայն հանրապետական Հայկ Մամիջողլուի մոտ այդ երևույթը ավելի հաճախ լինում է խոսակցական մակարդակում։ Երեկ ևս բացառություն չէր, և Մամիջողլուն ազգային ժողովի ամբյունից խոսքալուծում էր։ Նա իր ցնդաբանության մեջ կրկին անգամ անհիմն և մանիպուլատիվ մեղադրեց Հայաստանի Հանրապետության իշխանություններին և այդ կերպ փորձեց սրբադասել փոշու սիրահար Սերժիկ Նարիմանովին, սակայն նրա մոտ դա ինչպես միշտ ստացվեց վատ։ Նրա դերասանական խաղի մասին դեռ վաղուց ասել էր մեծն Ստանիսլավսկին. «Նի վերու»։ Մամիջողլուն իր ելույթում ցանկացավ Արցախի հարցը բարդել ներկայիս իշխանությունների վրա, սակայն փաստը նրանում է, որ հենց իրենց քաղաքական պապաները Ռոբիկն ու Սերժիկն էին տարիներ շարունակ բանակցում տարածքները հանձնելու համար։ Կարող է մտաբերել ավելի քան 10 փաստ, որ Սերժիկենք բանակցություններում բազմիցս պատրաստակամություն են հայտնել հանձնել 7 շրջանները, իսկ այն մի հոգավորը անգամ մեղրին էր պատրաստ հանձնել։ Հասկացող մարդիկ կփաստեն, որ հող հանձնողների հետ չեն պատերազմում, քանի որ առանց պատերազմ էլ հանձնում են, իսկ 2020 թվականի պատերազմը եղավ հեշտ չհանձնելու համար։ Այս ամենը լավ իմանալով Մամիջողլու թրքի վաստակը փորձում է հանրությանը համոզել, որ իր հայրիկը հանձնող չէր, սակայն փաստերը, ինչպես հայտնի է, համառ են ու ցավոտ։ Մամիջողլեն իր ելույթում հիշատակեց նաև ինչ-որ պայքարի ղողանջների մասին, որոնց հնչելուն պես մարդիկ փողոց պետք է դուրս գան։ Այս մեկը հոպ, արա այդ թրքի հարճ, դու ու քո պապան պետք է շնորհակալ լինեք վարչապետին, որ թույլ չի տալիս, որ հենց այդ նույն փողոցը ձեր հարցերը լուծի։ Այ իծապտուկ, դու ես փողոցով վախեցնում, մոռացել ես, որ 2018-ին փողոցը քեզ ու նարկոման Սերժոյին ռադարեց ու բերեց ազգի ընտրյալներին, թե մի հատ էլ ես ուզում հիշել։ Զարմանալի է սրանց համառությունը, որը ես նմանեցնում եմ 3 տարեկան երեխայի վարդակի մեջ մատները մնցնելու ցանկության հետ։ Սրանք վերջ այնպես են անելու, որ ժողովուրդը դուրս գա ու վերջնական սրանց հարցերը լուծի։ Մամիջողլու, դու ավելի լավ է խորը վերլուծես քո քաղաքական, միգուցե նաև բիոլոգիական հոր Նարիմանով Սերժիկի վարած քաղաքականությունը և այդ ժամանակ կարող է հասկանաս, որ մեր բոլոր խնդիրները նրանից է առաջացել։ Իսկ ինչ վերաբերվում է մեր երկրին, ապա իշխանությունները ամեն ինչ անելու են, որ այս տարածքում հաստատվի խաղաղություն և բարեկեցություն, իսկ խաղաղության դեմ հանդես եկողները պետք է մեկն միշտ հեռանան մեր երկրից։ Հետգրություն, Հայկ Մամիջողլու, լուծի դեմ Լևո Միցիտին են խմում, փորձի, կարող է օգնել։